Star News-ը հայտնել էր, որ 3 ժամը 21:30-ի սահմաններում տպագրիչների 6-րդ շենքի բնակարաններից մեկում ոստիկաններն ու քննիչները նշված տանը հայտնաբերել են երիտասարդ կնոջտի։ Դեպքի փաստով քնչական բաժնում սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ըստ Շամշան.com-ի, մահացածը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, իսկ նրա ամուսինը Ռուսաստանում և Հայաստանում հայտնի բլոգեր է։ Եվ ահա, ժամեր անց պարզ դարձավ, որ մահացած կինը բլոգեր Ալեքսեյ Ռոմանովի կինն է, Յանան։ Star News-ի տեղեկություններով բլոգերի կինն ինքնասպան է եղել, իսկ պատճառը ամիսներ առաջ երիտասարդ դստեր մահն էր։ Արդեն այսօր կնոջ մահից հետո բլոգերը հանդես է եկել գրառմամբ, այդպիսով ևս մեկ անգամ հաստատելով վերոնշյալը։ Նրանք այլևս չկան։ Սա նրա վերջին լուսանկարն է, 9 ամիս կանչել է դստերը, իսկ 3 գնաց նրա մոտ։ Մեկ այլ գրառմամբ հետևյալներ ասել. «Մենք որ փացանք, մենք այլևս Յանա չունենք. Նա չէր կարող ապրել առանց դստեր, չապրեց. Կներեք ձեզ նման լուր հայտնելու համար, բայց ձեզանից շատերը ճանաչում են նրան, շատերը սիրում են նրան. Ներողություն եմ խնդրում», գրել էր բլոգերը։ Դե իսկ Star News-ը ևս մեկ անգամ ցավակցում է Յանայի ընտանիքի անդամներին ու հարազատներին, առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ հրապարակում։